Nach Kolorit war ich Ereko. Also, Arten mehr Gabnik in der Kajatsret Zameninch, Maramassen, Marakirkit. Hier ist Parzapes Jerekwa, Tramadrutsune, Smikani, Bampochansen, Etokassen, Ware, Inchenkanen. Jerek, Uremen, Andra, Darzelen, mehr Metz, Havakin. Եվ զարմացել են, թե մարդիկ ինչպես կարող է երեք անգամ, նախ-առաջին անգամը մեծ, շատ մեծ հավաք, և ապա երկրորդ հավաքը ավելի քիչ թվով, բայց ավելի մեծ, քան երբևէ, և երրորդը շատ ավելի շատ, և դեռ հոսքն էլ չէր դադարում։ Եվ ասում են, որ իմ խոսքի ժամանակ 5000 հոգի լքել են հրապարակը։ Ուրեմն պատկերացրեք ինչքան շատ են եղել, որ 5000 հոգի լքել են ու դեռ հրապարակը լցված է։ Ամեն։ Հա։ Սա զգացվում է ամբողջ Հայաստանով մեկ, և այս օրերին, երբ մենք այցելություններ ենք ունենում, մեր ստեղծագործական միություններ, բուհեր, տարբեր հաստատություններ, թե փողոցում, թե հաստատությունների մեջ շատ զգալի է, այսօր ջերմ ընդունելության ենք արժանացել Պատմության ինստիտուտում, գրողների միությունում, նկարիչների միության մեջ, անձնակազմերով ուղղակի բոլոր աշխատակիցները, ովքեր որ այդ պահին այնտեղ են, Գիտությունների ակադեմիայում, ես ասեմ, որ դռները մեր առջև փակ չէին, պարզապես մեր պահակային ծառայություն, ոստիկանություն ասեց, ես տեղեկացրել էի, որ գալու ենք, ասեց, որ բարձրանային թույլտվություն վերցնենք, իջնենք եւ այլն, ես ասացի, կարիք չկա թույլտվության վերցնելու, որտեղ տեղյակ են արդեն գալիս են, էլ ինչ հավելով թույլտվության, կամ թիմի օգի դիմավորել, կամ չդիմավորել։ Եվ հետևաբար որոշեցինք պարզապես առանց խնդրի գնալ Պատմության ինստիտուտ, որ կողքն ուղղակի ակադեմիայի հարած։ Եվ հետո հետ դարձին աշխատակիցները իրենք պատուհաններից և այլն մեզ հրավիրեցին ներս, մենք էլ մտանք ներս, բոլորին հանդիպեցին, շատ ջեր, ողջագուզվեցին, Եվ այսպես շարունակ։ Եվ ուրեմն ընթացքում ճանապարհին բոլոր մեքենաները ազդանշաններով, ձեռքները հանելով, շենքերի լուսամուտներից, և ես ուզում եմ ասել, որ եթե օրինակ 40-50 հազար մարդ հրապարակում է, կամ որքան որ թիվը կա, մի քանի անգամ ավելի է, թե դիտում են, թե փողոցում են, թե մեքենաներով են, թե տներում են, թե պատշգամբներից են նայում, և մարդիկ այդ փափակ ու ծարավը ունեն այն արժեքների ու գաղափարների, որ փոխանցումը։ Այո, այս շարժումը սկսել է որպես տավուշ հանուն հայրենիքի, և այդպես էլ կա, այդպես էլ մնալու է, և այդպես էլ շարունակվել է։ Եվ որովհետև սա տեղական խնդիր չէ, սա ողջ հանրապետության, մեր հայրենիքի ամբողջականության խնդիրն է։ Եվ տեսնում եք դուք, բոլոր ծայրերից, բոլոր վայրերից մարդիկ աջակցում են, թե տեղում, թե գալով մասնակցելով Երևանում տեղի ունեցող մեր խաղալ ուղակի դիքայլիկը երթերին, գործողություններին և այլը։ Եթե այսօր բերման ենթարկված մեր սիրելի զավակներից, քույրերից, վեպայներից այստեղ ներկային, դի խնդրեմ, որ քիչ հետոն ուտելան այս փոքրիկ բեմին։ Ուզում եմ հատուկ կերպով անդրադառնալ Արմենին, որի ձեռքը երեք չառաջի օրը վնասվել էր այդ ոստիկանական ուժի կիրառումից, նաև մեր դերիկին անդրադառնալ պատանին, որը հանձն առել, անկախ իր տարիքին,
իր հայրենիքի համար, ճշմարտության համար, ստի մերժման համար հանձնարար գործողություն կատարել եւ վնասվել, երբ երկուսն էլ հիվանդանոցում են եղել, եւ Արմենը, չգիտեմ, եթե այստեղ է թե ոչ, դերիկն են, չեմ տեսնում կամ մի խոսքով, երբ ուրես տված, արի տեսնեմ, արի։ Եվ մյուս բոլոր 170 և ավելի մեր սիրելի հայրենակիցներին, ուզում եմ նաև հատուկ կերպով անդրադառնալ, երբ մենք այս Տավուշն հայրենիքի շարժումը սկսում էինք, կամ այդ ժամանակ գտնում ենք Ոսկեպար Վաղանի Սկիրանց հատվածում մեր գյուղերում, շատ բիրտ ուժով, սադրանքներով, երկրապահ կամավորականների միությունը տեղական, սադրելով մեր տղաների հետ բախման մեջ մտան, ուղղակի մեքենան իրենց վրա վարելով եւ այլն, եւ դրա հետեւանքով մեր 6 հոգիներ այսօր կալանքի տակ են գտնվում, երկամսյա կալանքի, սադրած լինելով, եւ իրենց էլ ողջունում են, որոնք այս ամենաշարժման այսպես ասած արդյունքում են նրանք հայտնվել այնտեղ։ Հատուկ ուզում եմ անդրադառնալ մի փաստին, Դերեկ ի՞նչ ուզեք։ Լավ է, չես բերում դրա։ Ավտոերթեր են իրականացել, թե Շիրակում, թե Գեղարքունիքում, Սևանի ամբողջ այդ մայրուղինը այսօր փակվել, ոլորտ է Բագրատաշենում, ոլորտ տեղերում, ես մի տեղեկություն եմ ուզում, բոլորդը տեղակ է հավանաբար։ Ուրեմն, Երևանի պետական համալսարանի ուսումնական գծով պրորեկտը Էլինա Ասվիյանն այսօր ժողով է հրավիրել բուհի դեկանների հետ և հանձնարարել նրանց անպայման նշել բոլոր ուսանողների բացականները։ Նա ասել է, որ բոլոր այն ուսանողներին, ովքեր շատ բացականներ ունեն, պետք է նկատողություն հայտարել և հավելել, որ պետք է ամեն գնով դադարեցնել ուսանողների դասադուլը։ Իր խոսքերի մեջ բերում են, որքանով ստույգ չեմ կարող ասել, բայց ճակետների մեջ են։ Պետք լինի 1000 ուսանող էլ կհեռացնեմ համալսարանից, մասնավորապես հայտարարել է Էլինա Ասվիյանը։ Հիմա ես բառը ասում եմ, 1000 ուսանող եւ ավելին դասադուլ արել։ Էլինա Ասվիյանը դիմում է, բայց ես երկու գոյություն է քաղաքացու իրավունք, եթե չեմ սխալվում, ընդվզելու իրավունք, անհամաձայնություն հայտնելու իրավունք, եւ փոխարեն քաջալերեք այդ ուսանողերին, Երևանի պետական համալսարանը դարբնոց է եղել, եւ այդպես էլ դիմնա հոգու դարբնոց, եւ այդերից մարդիկ ճաֆրանքով պիտի դուրս գան, և ոչ թե խերջ, զսպված, սահմանափակված, անարժեք, առանց արժեքներ դավանանք ունենալու այլ հակառակը։ Եվ թե Էլինա Ասվիյանին, ես վաղը գնալու եմ համալսարան, թե Էլինա Ասվիյանին ինչ տեղ է ընդունել, բայց համալսարան է գնալու,
Թեին Ասրիանին եւ թե ռեկտորին Հովանես Հովանեսյանին, Հովանես Հովանեսյան։ Համբերեք։ Պարզապես զգուշացնում եմ ձեզ։ Սահմանները մի անցեք։ Եթե դուք այդքան քաջություն չունեք ճշմարտության մասին խոսելու եւ նախընտրել եք ստի մեջ պարփակված ապրելու, ձեր ուսանողները կամ ձեր չէ, համալսարանի ուսանողները այդ քաջությունը ունեն եւ մերժում են սուտը, որովհետեւ ուզում են ապրել ճշմարտության ու հաշտության մեջ։ Եվ Դավիթ Գյուրջինյանին վերստին եմ հիշեցնում։ Պարոն Գյուրջինյան, լուրեր են ասում ես, չգիտեմ, եթե դրանք ճիշտ են կամ սուտ են կամ սխալ են, դուք փաստեք, երկեք կամ հաստատեք, եթե ձայն չանեցիք, ուրեմն ճիշտ են, որ դուք հավաքել եք կամ հրավիրել եք դասախոսներ, դեկաններ եւ այլն, եւ սպառնացել եք ինչ-որ ձևով, ասելով, որ ոչ ոք իրավունք չունի որևէ բանի մասնակցելու եւ այլն, դռները անցյալ օրը փակել էիք, վերևից էլ նկարում էիք, հարիվ չի ձեզ, բացարձակ հարիվ չի, վերևից նկարում էիք, պատկերներ էիք անում, չգիտեմ ինչու, ուրախացեք ձեր ուսանողները, ցնցացեք իրենց, որ այդպիսի արժանապատիվ ուսանողներ ունեն, ոչ թե վախեցեք իրենցից, փոխարեն հնարավորություն տաք մարդիկ ինքնարտահայտվեն, իրենց հոգիները հղկեն, մշակեն, արժեքների ետևից գնան, արժեքներով ապրեն, դուք ձեզ ամենավատ օրինակն եք դարձնում այդ ուսանողների համար, երբ մեծ-մեծ խոսում եք, այո, ես ինչ եմ դադարելու ասել, մեծ-մեծ խոսում եք գրասեղանի ետևում, բայց կյանքում լրիվ ամբողջությամբ հակառակն եք անում, ինչու՞, վախենում եք ձեր պաշտոններից, վախենում եք ձեր ստացած աշխատավարձից զրկվելուց, վախենում եք նկատողություն ստանալուց, ինչի համար եք նկատողություն ստանալու, որ մարդկանց արժեք եք փոխանցում, այս շարժումն է նույնը, անընդհատ ինչ ասես ասում են, թող ասեն, խնդիր չկա, ասում են ինչի դեմ, ճշմարտության, ինքնամաքրվելու, հաշտության, սիրո, արդարության, ընդեմ ստի, կեղծիքի, ատելության, թշնամանքի, ինչ ասես խոսում են, բայց նշանակություն չունի, բացարձակ արժեք չունի դեմ, այս ժողովուրդը արթնացել են եւ ետ քնածնել չի լինի, եւ այո, ես ուղղակի ասում եմ, հազար արգանքով, ես բոլորին լսել եմ, լսում եմ, բոլորին անխտիր, հազգա հարգանքով եմ ասում, խնդրում եմ ձեզ, կլսեք երևի, շատ եմ խնդրում, երբ կարծիք եք հայտնում, առաջարկություն եք անում, խորհուրդ եք տալիս, հազարավոր խորհուրդներ եմ լսել մինչև հիմա, եղբայր, այդքանը գիտեիք, ինչու չէիք արթնացնում ես մարդկանց, բան չեմ ասում, ընդունում եմ գլխիս վրա, այս ճանապարհն էլ սխալաշատ ճանապարհը, ոլորաններով ճանապարհ, բայց մեզ հետ ոչ պայմաններով խոսեք, ոչ պարտադիր խորհուրդներով, ոչ մտածեք, որ դուք, չգիտեմ, ամենավերջին խորհուրդն եք տալիս, այս շարժումը, այս երթը օրակարգ ունի եւ այդ օրակարգով է շարժվում, չի շեղվելու այդ օրակարգը, մի փորձեք անընդհատ ասել ձեր նստած բազկաթորներից, բազմոցներից, մտավորականի կեցվածքով, որ անկում է ապրել, մարում է ապրել, անկում էլ ապրի, մարում էլ ապրի, ժողովուրդը արթնացել է, կապ չունի, լուսավոր մարդկանց շողացող հայացքներ կան, փողոցում դուք քայլել եք այս մարդկանց հետ, տեսել եք այս մարդկանց, ընդհանրապես հասկացել եք, շփվել եք, վախենում եք սեփական ժողովրդի հետ շփվելուց, վախենում եք ուղղակի,
տեսեք ինչ մարդիկ հիմա արդեն իներցիայի տակ են սկսել ազդանշաններ տալ։ Լսեք, բոլոր նրանց եմ հատկապես ասում, ովքեր այդ խորը, խոշոր, այսպես ներդրում ունեցողի գիտաֆանտաստիկ հայացքով են ասում, ես էլ եմ մտավորական, գիտնական, բայց ես կյանքի իրականություններն էլ եմ ճանաչում, ի տարբերություն շատ շատերի, մարդկանց եմ ճանաչում, ուղակի, որովհետև ապրում եմ մարդկանց մեջ, ապրել եմ մարդկանց մեջ, չեմ դադարել որևէ ժամանակ այս մարդկանց հետ ապրել, անկախ նրանից ինձ կընդունեն, չեն ընդունի, հաճելի կլինի իմ ասացները կամ ոչ, գաղափարապես տարբեր կլինի իրենց մտածումներից կամ ոչ, բայց օտար չեն այս մարդիկ ինձ, օտար չեն։ Ես կարող եի գրասեղանի առջև էլ նստած լինել, ասեմ ի գիտություն 6 գիրք ունեմ հրապարակված, ես կամաց հայտնեմ, և բայց արժեքը մարդկանց մեջ ապրելնը, հասկանալնը, տեսնելնը, իրենց սիրտը քո սրտի մեջ ունենալնը, ցավը երակներիդ մեջով անցկացնելն, ուրիշ կեր չկա ապրելու, ճշմարտություն չկա դրանից զատ ու բաց։ Եվ վաղը ես առավոտյան ժամը 10-ին, կամ գոնե մի քիչ շուտ, 10-ին կշարժվենք դեպի համալսարան, մեկ նախ մեր ուսանողներին ողջունելու վերստին, ԵՊՀ-ի։ Երկրորդ ուզում եմ գնալ այցելել ժուրնալիստների միություն, մեր գնահատանքը վերստին մեր լրագրողներին հայտնել, այսօր երկուսը մեր մերին 24 Մյուզի և Դավիթ ABC, որոշ վնացվում, հա՞, Դավիթներ թե Մհերը, Մհեր Դավթյանը, ներողություն, բայց Դավիթը չկար, պատկերի մեջ Դավիթը չէր, Մհերը, ուրեմն Մհեր Դավթյանը, երկուսը վնասվածներ են ստացել, փառք ասում, որ թե վնասվածներ, մերին կասկացում էին, որ կարող ու մեղեց ինձում է, բայց հանգիստ ամեն ինչ։ Եվ շնորհակալություն հայտնել նաև այդ ամբողջ ծառայության համար, որ իրենք բերում են, նաև միևնույն ժամանակ մեր գնահատանքը հայտնել այդ գիշեր ցերեկ, ուղղակի աշխատանք չի սա, առաքելություն իրականացնելու համար։ Նաև առիթից օգտվելով վերստին եմ ուզում մեր փաստաբանական խմբին մեր գնահատականը հայտնել, շատ մեծ ծավալի աշխատանք են անում, այսօր կամ երեք կամ ընդհանրապես բերման ենթարկվածներին էլ ուզում եմ ասել, որ որևէ ձևով ձեզ ճնշում չլինի այս իրադարձությունները, միշտ ասել եմ, որ ովքեր բերման չեն ենթարկվել, կալանքի չեն եղել, և այլն այս միջոցներին չեն ենթարկվել, վաղը պտի պատասխան տան, թե ինչու չեն ենթարկվել։ Ինչ են արել, որ այդպես է եղել, ինչ համագործակցության մեջ են եղել, ինչ են արել։ Մեր տիկին գոհարին նորից, մեր հերոսի մորը այսօր նորից մենակ է եղել ինքը փողոցում, այսօր նորից հրմշտկել, քաշել, վիրավորական խոսքեր են ասել, այս ներքին զորքերին վերստին զգուշացնում եմ, նորից եմ հորդորում, տղեք, ձեզ փչացնում են ուղակի, իսկապես փչացնում են ձեզ, ուշադիր եղեք ձեր գործողությունների մեջ, պետք չունեք հավելյալ ջանքեր թափելու և հերոսանալու այնտեղ, որտեղ չի պահանջված ձեզնից հերոս լինել, իսկապես մի փորձեք հերոսանալ Երևանի փողոցներում, 16-15 տարեկան տղուն,
4 հոգով քաշկրտելով, չգիտեմ ինչ ամոթ, այսինքն դուք պիտի մոտենալուց այդ տղայի գլուխը շոյեիք, ասեիք ապրես, շատ լավ ես անում, քաջալերում են քեզ, աղջիկներին է պաշտպանում, մեր աղջիկներին էլ, այո, ուրեմն այսպես, ես ուրեմն գնալու եմ ԵՊՀ, հետո կգնամ ժուրնալիստների միություն, հետո այնտեղ մոտ որտեղ հրապարակի մետրոն է ամենը, մետրոյով կգնամ Գարեգին Նժդե կայան, գնալ մի հատ տեսնեմ երրորդ մասի մեր ժողովուրդը ինչպես է, արվեստի ինստիտուտը խոստացել եմ, բայց հաջորդի, ոչինչ, կներեն ինձ, ուղղակի հանգամանքները փոխվեցին։ Ուրեմն շարունակաբար բոլորին նորից ասում եմ, բոլոր վայրերում գտնվող ճնշումը պետք է ավելացնել ուղղակիորեն, մինչև որ որոշակի հանգրվանի հասնենք։ Ես երեկ ասացի, որ առաջիկա օրերին կոնկրետ լուծումների մասին և քայլերի մասին ձեզ կտեղեկացնեմ, շատ չեմ ուշացնում, մենք հանդիպումներ ենք ունենում մարդկանց հետ, երեք կարևոր հանդիպում ենք ունեցել, առաջիկա վաղը, մյուս օր շատ, ուրեմն քաղաքական դաշտը շատ լայն է և փորձում ենք ժամանակի մեջ տեղավորվել, այդուհանդերձ մենք կտեղեկացնենք ամենայն մանրամասնությամբ։ Այսօրին շատ են հարցրել վարչապետի թեկնածուի մասին, զարմանում եմ, վարչապետ չունեք, որ թեկնածուի մասին հարցնեն։ Ուրեմն երեկվա քննարկումների արդյունքում ինձ սխալ տեղեկություն էին փոխանցել, թե Գագիկ Մելքոնյանն է թեկնածու, բայց ինքը այսօր երկել է։ Հա, հետո իմացանք, որ Աղազարյան Հովիկն է վարչապետի թեկնածուի հայց ներկայաց։ Ուրեմն այդ մարդը, ժողովուրդ, ձեզ ասում է, որ դուք փողով գնված մարդիկ եք, ասում է 70%-ը փողով գնված են, կնայեմ աչքերի մեջ և կասեմ, որ փողով գնված։ Հայելի մուլտֆիլմը տեսել եք, չէ, այս մարդկանց համար է գրված, համե հայելիների ակցիա պիտի անենք, առաջարկում է Հրանտը, խնդրում եմ, հայելիների շարժ, սա էլ ուրեմն Մայորկայի տեխնոլոգիան է, չէ, հայելիների, այո, հայելիներով, Սուրճինը արել եք, չեն գալիս, հարցրեք առանց շաքար թե շաքարով, հանգացնում եմ։ Ժողովուրդ ջան, մեր խոսքի մեջ ոչ մի տեսակի, ոչ մի տեսակի ագրեսիա չի լինելու, չի լինելու, մենք ուղղակի երբեմն հումորով անդրադառնում ենք այս բաներին, այդ էլ չանենք լավ չի լինի, բայց այդպես է։ Եվ ուրիշ ճանապարհ չունենք բացի ճշմարտության հաղթանակը, նայեք անձրևի տակ այսօր եկել են մարդիկ, կանգնեք, գնված մարդիկ են այս մարդիկը, ամուտ չեք անում դուք, ուրիշ բանի մասին խոսել չգիտեք, գաղափարների մասին կարող եք ինչ-որ բան ասել, այդ երեկվա տեսանյութը, որ ցուցադրվեց, դրա մասին կարող եք բան ասել, թե չեք կարող, երեկվա տեսանյութը բոլորը տեսել եք, չէ, սարկված էր դա, ինչ-որ մեկը, ինչպես ասում են Շամշադինում, artificial intelligence-ը բանական, արհեստական բանականությամբ ստեղծել էր դա, հա, դրա նման դեռ դա փորձել են սահմանափակել 3 րոպեում, 5 րոպեում, բա եթե ամբողջը դնենք ինչին, մի 4 ժամ պիտի նստենք նայենք, պարոն Ղազարյանն ասում է, ինչքան քրեական հոդված կա, խախտվել է լրիվ, որտեղ է Էդգար Ղազարյանը, ես կոմեն, հա,
ինքն էր ասում անցելով, ասում ինչ քրեական հոդված կա, լրիվ անցել են։ Որ մեկն ուզես, թե քանի տարվա, ինչ, ինչպես, եղբայր, գաղափարների մասին խոսեք։ Բավականը մարդկանց անձնական թիրախ դարձնեք, մարդկանց վիրավորեք։ Ասեք, ճիշտ էր այդ տեսանյութը, թե սուտ էր։ Խաբել են, ստեղծել են, թե ոչ։ Հնարավոր էր, թե իրականություն էր։ Սրա մասին խոսեք։ Այսօր պատմության ինստիտուտում եմ ասել, ասել եմ սա պատմության ինստիտուտն է, թե իրականության ինստիտուտը, որ մեկն է։ Իսկապես այդ տեսանյութը եւ դրա նման շատ-շատ էր ժամերով լծված, սա փորձեք երկել մերժել։ Բագրատ Սրբազան կլինի, Արսեն Գրիգորյան կլինի, թե որևէ մեկը կլինի, նշանակություն չունի անձը, բացարձակ նշանակություն չունի երևույթը, իրականությունը, դա փորձեք երկել, դա փորձեք բացատրել, ջանք թափեք։ Այսօր համացանցում ինչ տեղեկություններ են տարածվում ձեր գործերի մասին, հրահանգների մասին, բոլորը երևի տեսել եք, նամակագրությունները եւ այլն հրապարակված։ Անհասկանալի մարդիկ եք դուք, իսկապես անհասկանալի։ Ձեզ չեմ ասում, ժողովուրդ ջան, մեր քրիստոնյաներին եմ ասում, որ անհասկանալի վիճակում են գտնվում։ Ամեն դեպքում, եւ վաղը, ինչպես ասացի, այդ ճնշումը պետք է ավելանա ու մեծանա։ Մեզ նախքին, ուրեմն իրավապահ համակարգից մարդիկ, շատ կարևոր մարդիկ, այսօր մոնիտորինգ են արել եւ տեղեկացրել, որ վերջին մի քանի տարում այսպիսի ծավալի գործողություններ տեղի չեն ունեցել Հայաստանում։ Սա ինչի մասին է խոսում։ Առավոտ ժամը 8-ին մարդիկ արդեն փողոցներում են, չասեմ 7:30-ից։ Աչքերով եմ տեսել բոլորին, կամ մեծ մասին, լավ, բոլորին չասեմ։ Ուրեմն վաղը դարձյալ ճնշումը մեծացնում է հարավից հյուսիս Հայաստանի ողջ տարածքով։ Պետք է այդ անհնազանդության, խաղաղ, հաշտական, ես նոր բառ նարեցի, եւ սիրով իրականացող գործողությունները տեղի ունենան։ Եվ պիտի տեղի ունենան, հաստատ եմ ասում, ունենան հարավում, հյուսիսում, միջանկյալ տարածքում, Երևանում, Երևանում ժամ 8-ից, մյուս վայրերում միմյանց հետ խոսակցության մեջ կլինեն եւ կհասկանան, որ ժամին են անելու։ Բայց հստակ երբ որ ճնշումը պետք է մեծացնել, մենք էլ այստեղ որոշակի այդ համախոհությունը կգոյացնենք եւ մինչեւ այս առաջիկա մի քանի օրերին հստակ երբ որ արդեն կիմանանք, թե որ օրը, որ ժամին որտեղ են գտնվում եւ ինչ են կանելու։ Սա հստակ ասում եմ։ Եվ վստահաբար տիրոջ կամոք ճշմարտությունը հաղթելու է, ինչ ճանապարհով ուզում են լինի, հաղթելու է։ Ծերացել է, չէ՞ իմանում։ Արմենը իր ստեղծագործությունը վերել։ Անունը դրելը հույսի շողը։ Դուք եք հույսի շողը, ժողովուրդ ջան։ Յուրաքանչյուր եք։ Մեր բերման ենթարկվածներ ունեմ, բերման եմ ենթարկում ձեզ, եկեք։ Thank you.
Եկեք, ովքեր եք։ Կարեն։ 5-րդ շարասա ղեկավարը, Կարենը։ Իրանցի Կարեն, աջակցու Կարենի ճիշտ։ Եկեք, եկեք։ Իշխանը այսօր ինքն իրեն բանի Պրոմեթեուսի տեղն էր դրել։ Շղթա, ինքնաշղթայել էր Իշխանը։ Իմիջայելոց, այստեղ նաև Իշխան, այն գործ արեք էլ հիմա, հրապարակով չասեմ, իմացար, Իշխանը Գևորգյան Իշխանն է, Սաղաթելյան Իշխանը չէ, Գևորգյան Իշխանը, հա երեք ասելու են, ուրեմն Գևորգյան Իշխանը, Իշխան, խնդրում եմ ենք, մյուսը կազմակերպեք, ուրեմն մեր երիտասարդներին եմ ուզում հատուկ, աղջիկ, տղա, երիտասարդ, պատանի, բոլորի շատ համբուրում եմ ձեր ճակատները, օրտնվեք դուք, այդ ինչքան կյանք կա ձեր մեջ, այդ ինչքան լույս կա ձեր վրա, ինչքան կամք ունեք, ինչքան հավատք ունեք, ինչքան ջերմություն ունեք, փողոցներում տեսնում ենք, կամ այդ գործողությունների ժամին, փողոցներում, հրաշալի պատմությունը դառնում սա, հրաշալի պատմություն, իսկապես մեր երկի բարերի համաձայնը դառնում, այդ լուսաբացի պատմությունը դառնում, և դառնալու է, ուզում եմ մեր կամավորներին, բոլոր կամավորներին գնահատել, մեծ ծավալի աշխատանք են անում, թե լրատվական դաշտում լինի, կազմակերպչական հարցերում լինի, ամեն ինչի մեջ, ամենափոքր դետալից մինչև ամենամեծը, բայց չեք ուզում իրենց էլ ողջունել, ժողովուրդ ողջունել, հա դուք բոլորը ձեզ ողջունեք ավելի ճիշտ, մեր փաստաբաններին, լրագրողներին հայտնեցինք, մեր բժիշկներին եմ ուզում հայտնել, մեծ խմբերով, ոչ խմբերով ներկա են, առաջիկայում իրենց էլ կներկայացնեմ, մեր բժիշկներն են ներկա, մի խոսքով, բոլորիդ մեր գնահատանքն ու սերը, ժողովուրդը, մեր դիվանագետներին, այսօր ամբողջ օրը հարձակվել էին դիվանագետների վրա, ամոթ, տեսեք, ես թեպետ ասել եմ բանով, մեր լրատվամիջոցներին փոխանցել եմ, ինձ են անընդհատ հարցնում, չգիտեմ ինչու են ինձ հարցնում, մեր երկրում կամ մեր երկրի ղեկավարությունը արտաքին հարցերի պատասխանատուն 2023 թվականի սեպտեմբերի ճիշտ օրը չեմ հիշում 21-ն էր թե 22-ն էր Միացյալ ազգերի կազմակերպության այդ անվտանգության խորհրդի նիստներ Արցախի հարցով եթե հիշում եք մեր սիրելի եղբայրների եւ քույրերի այդպես բռնագաղթի օրերն էին երբ նիստ գումարվեց Եվ արտգործնախարարը, մեր արտգործնախարարը այնտեղ ներկայացրեց, որ էթնիկ զտումների եւ այլն վտանգ կա, նույնիսկ ցեղասպանության, հիմա ճիշտ ձևակերպումը չեմ հիշում, բայց էթնիկ զտումները հաստատ հիշում եմ։ Եվ թշնամի պետության արտգործնախարարը մյուս կողմից արձագանքեց եւ պատասխանեց Հայաստանի Հանրապետության արտգործնախարարին Իր ղեկավարի բարերով, ասելով դու չես լսել քո վարչապետի ասածները այսօր առավոտ։ Այս մակարդակի վրա է արտգործնախարարությունը եւ դեռ կամ ընդհանրապես արտաքին հարաբերությունները եւ դեռ քննադատում են մարդկանց, քննադատում են նախկին դիվանագետներին։ Այս մակարդակի վրա միջազգային ասպարեզում դուք այդպես եք ձեզ պահում։ Մյուսների մասին ինչու եք խոսում։ Ձեր աչքի գերանը թողած մյուսների աչքի շուղի մասին ինչու եք խոսում կասել մեր դերը սա իրականությունն է ժողովուրդ որ իրենք ոչ մի ձևով չեն կարող շղթել եւ քանի որ չեն կարողանում շղթել անցնում են այլ մեթոդների այլ միջոցների իզուր մի տարանջատեք ձեզ մեզանից մեկ եկել են ձեզ ասելու որ դուք էլ հնարավորություն ունեք արդարանալու իսկապես ունեք
մի տրվեք ոչ սադրանքի, ոչ շանտաժի, ոչ ճնշումների, ոչ մի բան չունեք կյանքում կորցնելու, մի վախեցեք։ Եվ լսում եմ, որ կանչում են, վախեցնում են, հատկապես վերին խավի իրավապահ համակարգից, տարբեր այլ հաստատությունների կամ համակարգերից մարդկանց, մի արեք, մեղկեք, մեղք ամոթը, արդեն ամոթ բառնել ամոթը ասել եմ, իսկապես, հետևաբար ժողովուրդ ջան, շատ սիրելի ժողովուրդ, նույնիսկ չեմ ուզում ձեզնից բաժանվել այս պահին, վստահ եմ դուք էլ չեք ուզում իրարից բաժանվել, լեցուն ընկերներ են գտել միջայլեց այս ընթացքում, մարդիկ, շատ մարդիկ, այսօր մի դեպք էլ Երևանից ասեմ, երեք շատ բուռն դեպքեր են, պատմություններ են եղել, ուրեմն ինձ մի տղա է մոտեցել, չեմ ասի, ով ճանաչում է կամ ինքը եթե կուզենա կպատմի, ասեց, որ մոտ 3 տարի առաջ ընտանիքը բաժանվել է, իր տիկնոջից պաշտոնապես չեն ամուսնալուծվել հավանաբար, բայց հեռացել են միմյանցից, ինչ պատճառով գիտեք, այս իրավիճակի պատճառով, մեկը մի կողմ է եղել, մեկը մի կողմ է եղել, եւ այդ վիճաբանությունների ամբողջ շարքի մեջ ընտանիքի ներսում որոշել են իրարից հեռանալ, 3 տղան ասեց, կինս եւ երեխաս այստեղ են, եւ ես գնացել հանդիպել եմ իրենց, այս սա է մեր ուզածը, ընտանիք առ ընտանիք, բարեկամություն առ բարեկամություն, որ քայքայվել են մեր մեջ, սա է մեր ուզածը, վերականգնել մեր տունը, ապակինել մեր կյանքը, բժշկել մեր կյանքը, զարգացնել մեր կյանքը, ոչ փչացնել, ոչ քայքայել, այս չքնաղ երկիրը, որ մեզ տրվածը, որ մենք ստացել ենք ժառանգապար, այս հրաշք ժողովուրդը, որ անընդհատ մամլիչի տակ ապրելուց բացի ուրիշ բան չի տեսել, կորուստներով անընդհատ շարունակող կորուստներով լցված, թե անձնական, թե հավաքական, ի՞նչ մեղք ունի, ինչու պիտի դարձի ճանապարհ չապրի, ինչու պիտի հույսի զգացումը կորցնի, ինչու պիտի հաշտության այդ ուրախությունը չապրի, ինչու պիտի չինքնամաքրվի, չզղճա, չապաշխարի, մաքրվի ընդհանրապես, սիրո պատմություններ հյուսի, ներման մեջ առաջ ընկնի, ինչու պիտի մեր կյանքը այդպիսին չլինի, անընդհատ քայքայվելու մեջ ի՞նչ հաճույք կա, ոչ մի, տարալուծվելու, քայքայվելու, թշնամանալու, ատելությամբ ապրելու, և այո, մենք միասին այդ զգացումն ենք փոխանցելու, և միասին էլ այդ վարքագծով ենք լինելու, նորից զանգում, համարը նկարեք, ի՞նչ իմ անում, չգիտեմ, չեմ գիտա, այո, հիմա կստացվի, լիքը սիրուն աղջիկը, փորձի ես մի քանի օրը կստացվի, սարքիս շատ անգերծես, ուրեմն ժողովուրդ ջան, Սուրբաննայի բարեխոսությամբ, մեր Տեր Աստծո օրհնությամբ, ձեր եռացող ու ջերմ հոգով մեր ընթացքը պիտի հասնի իր տրամաբանական ամփոփմանը, ավարտին, հաղթանակին, եւ հասնելու է, շատ բան մնաց, այսօր մեր տղաներից մեկը Մանուկը Շվեյցարիայից է, շատ հետաքրքիր առաջարկ էր արել, ասում էր, նաև թող բարբարով մարդիկ խոսեն, բարբարներով մարդիկ, լեցուն ունենք այստեղ բարբարներով մարդիկ խոսեն,
Դե ես արդեն Շամշադինի բարբարով խոսում եմ։ Իսկապես առիթը կստեղծենք, որպեսզի դա հնարավոր դառնա։ Հա, եւ մեկ բան եմ ուզում ասել։ Գիտեի, որ քիսատ եմ թվել։ Առանց անունը ասելու մեր հերոսներից մեկի ընտանիքին նախ ուզում եմ ներողամտություն այցել, եթե որևէ կերպով իրենք ցավել են։ Այս մեր շապիկները, որ կան, մեր տղաների պատկերներով են։ Նույն սկզբունքով, այնպես ինչպես Գարեգին Նժդեի, Մոնտե Մելքոնյանի, այլ հերոսների մեր կյանքի, մեր ազգային հերոսների, Թաթուլ Կրպեյանի եւ այսպես շարու Անդրանիկի, նույն կերպով, նույն սկզբունքով արված մեր տղաների նկարներ, պատկերներն են, տեսել եք։ Վրան գրված անունը եւ ներքևը գրված ես հայրենիքն եմ, թիկունքին պահպանիչ աղոթքը, այն ինչ որ մեր երիտասարդները մեծամասամբ գրում են։ Եվ ընտանիքը նեղվել էր, որ ինչու իրենց զավակի կամ ամուսնու նկարը ուրեմն այդ շապիկի վրա է։ Ես վերստին ասում, ներողություն եմ այցում, եթե որևէ ձևով սխալը մեկնաբանվել, բայց դա մեր հերոս տղաները, մեր զավակները այդ ընտանիքներից դուրս եկած ազգինն են ամբողջության մեջ, եւ իրենց պատկանելությունն է բոլորինը, որովհետեւ պետության, ազգի, հայրենիքի համար են իրենց կյանքը ծայել։ Եվ իրենք այլևս մեզանից դուրս են, նույնիսկ մեր ամբողջականությունից դուրս են, որովհետև իրենց հետ նույնանալու պատմությունը մենք ունենք, ուզում ենք նույնանալ իրենց հետ։ Մեր տասնամյա յուրայի խոսքերով եմ սա ասում։ Այս պատճառով այ նկարագրեց ինչպես Գարեգին Նժդեին պատկերնա, ինչպես Մոնտե Մելքոնյան, Անդրանիկի եւ այլն, մեր մեծերի, մեր հերոսների նկարները։ Այդ սկզբունքով են նաև մեր տղաների նկարները, որոնք մեզ համար ամենաթանկն են, ամենահերոսն են, ամենանվիրականն են։ Եվ այստեղ որևէ ձևով շահարկելու հարց չկա, որևէ ձևով։ Եվ ես խնդրում եմ, որ այդ մտքով ընկալեմ բոլորս էլ։ Եվ ես միշտ ասել եմ, երբ ասում եմ ցավը, մեր տղաների նահատակությունը պետ չի դարձնենք ընտանիքի ցավը միայն, մղենք դեպի ընտանիք եւ այնտեղ մնան, եւ ի վերջո դառնա իրենց սուքը կամ իրենց ողբերգությունը։ Մեր բոլորինը դա, մենք մեկտի վերցնենք դա, որովհետեւ բոլորի, մեր հերոսների արյունը մեզ վրա է ամբողջությամբ։ Իրենք բոլորիս համար են իրենց կյանքը ընծայել, եւ դա բացարձակ ճշմարտություն է։ Հետեւաբար մենք այդ մտքով ենք վերաբերվել եւ այդ մտքով են տեսնում վեր մարդկային իմաստով։ Եվ այդ ներկայացումը, որ շապիկները հագնում են, յուրաքանչյուր հագնողը դադարում է լինել նա, ով ինքն էր, այլ դառնում է այն հերոսության սխրանքի ներկայացնողը, որ մեր տղերքի տեսքով ու պատկերով գալիս է դեպի մեզ։ Շատ լավ, ժողովուրդ ջան։ Հրանտ, ինչ ասեմ, ինչ ասեմ, զարմացած նայում ես երեսիս։ Առավոտ գործ ունենք, ասում է Հրանտը։ Ձեզ բոլորիդ խաղաղ գիշեր եմ մաղթում, ինչպես երեկ ասացի, եւ ուժեղ առավոտ։ Ոգևոր Հայաստանը պետք է հաղթի, թազա Հայաստանը։ Երագույնը արդեն հաղթել է Սևու Սպիտակին, բայց Սևու Սպիտակը խրխրացնում է մի քիչ, բայց ոչինչ, դա էլ կլինի։ Մեր գնահատանքը, սերը բոլորին, համբույրներ ձեր բոլորի ճակատներին ու ձերքերին ու սրտերին, Աստված օրհնի ձեզ, ժողովուրդ ջան։ Պահպանիր մեզ Քրիստոս Աստված մեր Սուրբ Խաչիկ ներքով խաղաղության մեջ, փրկիր բոլոր երևացող եւ չերևացող թշնամիներից, արժանի դարձրու գողության փառավորել քո Սուրբ անունը, Հոր եւ Սուրբ Հոգու հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն։ Օրհնվեք։